Ինձ եւ վստահում մեր բոլոր համակարգախոսներին գոնե մի անգամ փողոցում հանդիպում են մանկահասակ երեխաներ, որոնք զբաղվում են մուրացկանությամբ, ցավոք սրտի։ Եվ ես համերեւ վստահում, որ այդ մանկահասակ կամջափաս երեխաներին դրթում են գնալ ադ, ադ, այդ քայլին ե հուսում եմ մի փոքր ինֆորմացիա տալ էլի ի՞նչ քայլեր են ա, արվում նման դեպքերը կանխելու նպատակ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Իրականում շատ ակտուալ հարց եք բարձացնում եւ դրա ակտուալության մասին վկայում են մեր հաստատություն ստացվող դիմ բողոքները, նաեւ այն ազդակները, որոնց մենք ստանում ենք մեդիա մոնիտորինգի կամ գործընկեր կազմակերպությունների հետ մեր շփումների ընթացքում, բնականաբար պատմությունները կամ պատճառները տարբեր են եւ հիմնական, այսպես ինստիտուցիոնալ մեխանիզմը դրան արձագանքման, քրտությունից դուրս մնացած կամ խնամքից դուրս մնացած երեխաների ուղղորդման կարգն որը ըստ էության վերջերս է ընդունվել կառավարության կողմից եւ ընդհادرում է տարբեր ոլորտային նախարարությունների բազմակողմանի բազմաշահառու ուղղորդում եւ արձագանքում, եթե քրթությունից ազատ կստացել են քրթությունից, ապա բնականաբար սոցիալական ապահովման կամ խնայմքի հաստատությունները կամ իրավասու մարմիններն են ներգրավում եւ նաեւ մեր դերակատարումը այդ ստացված դիմում բողոքներին արձագանքելու իմաստով, ի թիվս դրան նաեւ ներառում է ոստիկանության անչափահասների հարցերով զբաղող ծրաբաժանների հետ աշխատանքը, իրավիճակի վելցության եւ նաեւ կոնկրետ кейսերի անհատական դեպքերի ուսումնասիրության ու դրան կհետեւելու առումով Ա, նման խնդիրներից է նաեւ անօթևանության հարցը պիտի նկատի ունենանք որ որոշակի դժվարին իրավիճակում հայտնված մանկահասակ երեխաները շատ հաճախ նաեւ ցնողների ուղեկցությամբ մեր երկրում հանդիպում են անօթևանության այսպես խնդրին որով հետեւ բավարար չեն առաջին հերթին ուղղորդման մեխանիզմները եւ երկրորդ հերթին բավարար չեն խնամք կամ ծառայություններ մատուցող հաստատությունները, այս առումով հասկանում ենք պետության դժվարությունները, սակայն մեր առաջարկությունները ITV-ի ալիքի կառավարության գոլեգաներին եղել է շատ կոնկրետ վերջերս օրինակ անօթեվանության նախագծի վերաբերյալ դրանք հաստացելու, որը պիսի այդ խնամքի հաստատությունները միայն ծառայություն ունենալու հիմքով չմերժեն անձանց կամ ընտանիքներին կամ դժվարին վիճակում հայտնված երեխաներին, բայց նաև ենթադրում է անատական գործերի դรามաբանությամբ տարեկան դար, ընտանիքներին տարեկան զեկույցում կոնկրետ առաջարկություններ ներկայացնել է Օրենսդրական ITivs-ը, բայց այստեղ ես ուզում եմ ասել, որ մեր հետեւությունը այն չէ, որ մենք ունենք օրենսդրության պակաս, մենք առավելապես ունենք մեխանիզմի, խնդիր, այդ մեխանիզմի, հա, հայտնաբերման արձագանքման, քննիր, այդ թվում նաև իրավապահ համագարքից արձագանքման քննիր, եւ այստեղ ավելի շատ կուզենայի իրավապահ համագարքի արձագանքման մեջ բարձրացնել երախայազգայուն մոտեցումները, որոնք վերաբերում են թե գործի անատականտ բալների պահպանմանը որտեվ շատ հաջող ենք լրատվամիջոցներից են որ ամենամեծ համանամասնությամբ երեխաների վերաբերյալ տեղեկություններ ենք ստանում ինչը ուղղակիորեն երեխայի իրավունքի կոդ կօպիտ խախտում է եւ մեծ հաշվով այումել նրա մොරացված լինելու իրավունքի ինտերնետում մොරացված լինելու իրավունքի կոպտագույն մարտահրավեր է այս առումով հիմնականում սրանք են աշխատանքի ուղղությունները բայց մեր տարեկան զեկույցում բնականաբար շատ ավելի amphop կներկայացնենք մեր հետեւություններն ու առաջարկությունները Շնորհակալություն։ Գիտեք, ինչ ազնգեր ծվում են, որ նման դեպքերը մեր մոտ թե կուզ եւ արկա են, բայց քանակով այնքան քիչ են։ երևի, երևի երևի թե մի փոքր ան ուշադրության են մատնվում մեր բոլորի կողմից, որովհետեւ իհարկե նույնիսկ եթե անոթեվաններ ենք հանդիպում երբեմն, դա ամենևին այն քանակը չէ, ինչ որ օրինակ Նյու Յորքի նահանգներում, Լոս Անջելեսի downtown-ն կամ եվրոպական ուրոշ քաղաքներում բայց ես վստահ եմ, որ կարող ենք մի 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 ձև մշակել եւ հիմնովին լուծել այս հարցը, թե անոթեվանների, անոտավ, թե մուրադ գամսունով զբաղի երեխաների եւ գիտեք այն փաստը, որ մենք ունենք ընդամենը մեկ անոթեվանների կալսրան, հա, Վարթաշենում։ Երևի թե եթե ունենանք երկրորդը էլ ամենավին չենք ունենա անօթևան մարտիկ եւ երեխաների այդ խնդիրներն էլ կարող ենք համագործակցով լուծել եւ այլևս շունենալ։ Բայց ես ուզում եմ նաեւ մեր ոստիկանության ուշադրությանը հրավիրել ամբողջ ամրվա 3 ամիսների ընթացքում երևի թե հիմա էլ կոնկրետ Սայրան Փողոսի վրա մի քանի մանկասա դերեր կան, որոնք ամեն օր, ամեն օրի առիժմով զբաղվում են մուրացկանությամբ եւ ինձ թվում է, եթե եթե շատ ուսադիր մենք հարցը լիներ մարտ քաղշահության կենտրոնում վավոս լուսված կլինելի չէ լինի ամենօրյա ռեժիմով հրավիրվում եմ Բոլոր պատկան մարմինների ուշադրությունս այս հարցին եւ վստահ եմ որ կլուծենք այս խնդիրը շնորհակալություն Շնորհակալություն ձեր հարցի հենց մուրացկանության կտորի մեջ ուզում եմ ասել որ Երևայի հարկադիր աշխատանքի կամ տրաֆիկինգի դեպքերի վերաբերյալ պետությունը ունի տրաֆիկինգի դեմ պայքարի ազգային գործողությունների ծրագիր եւ ընդդեմ մարդու իրավունքների պաշտպանը կոնկրետ ակտիվ ձերակատարություն ունի այս հարցերին արձագանքելու նաեւ կընդունելով մեր դիմում բողոքների վերլուծությունները։ Այս երկրորդ դիտարկումս, որը ուզում եայի ձեր արձագանքի մասով անել, դա վերաբերում է Եսիซու ճաշացածի ես ես Երեխայակենտրոն մոտեցումները։ Շատ հաճախ անոթեվաների ցածարաները բավարար չունեն բացի տեղի պայմանները, չունեն նաև այն ծառայությունները, որոնք անհրաժեշտ են երեխայի ֆիզիկական, հոգեբանական անձեռնմխելույցան, զարգացման աջող կարողությունների բավարարման, այսինքն եւ նաեւ տարածքային աշխարհագրական ներգրավումը։ Մենք կարող որովհետեւ երեխայի լავաղույն շահից չի բխում այդ անոթեван թե կուս ժամանակավոր ինչ որ միտեղ հա հա օգում եմ ասել նաև այս հարցերը զգայունությամբ պետք է նկատի ունենալ։ Ես ձեզ հետ կհամաձայնեմ, որ այսպես համատարածի դեպքերի մասին չէ խոսքը, բայց մենք պետություն ենք, որը հասկայական ռեսուրս է ծախսում մարդկային կապիտալի զարգացման, սոցիալական անձեռնմխելության, եւ ես կարծում եմ, որ այն գումարները, որ մենք ծախսում ենք հանրային հարկատուների բյուջեից, հարկատուների վճարներից բավարար են իրականում խնդիրը հիմնովին լուծելու համար ալ հարցեր համեցեք բայց ներերեցուն եմ խնդրում, քանի որ այս հարցով պայմանավորված էր, ես մի հավելում անեմ, այստեղ կարծում եմ ոչ միայն անոթեվաններին է վերաբերվում։ Տեսեք Տիկին Գրիգորյան, շատ երեխաներ հենց ծնողների հետ են զբաղվում, սինխրոն աշխատում են, ծնողը մի հատվածում կանգնում է, երեխան ուղարկում է մեկ այլ տեղ։ Եվ ես ամառվա ընթացքում այո, իսկապես այդ խնդիրը բավականին ծավալվել է եւ այդ երեխաների թիվը ավելացել է ես կարծում եմ պետք է ոստիկանության ուշադրությունը լուրջ հրավիրել այս խնդրի վրա եւ ոստիկանության հետ այո, այո աշխատել որ այս խնդրի խնդրին լուծում տալ չթողնել զարգանալ Իրականում ça գուցե մեր բացթողումն է որ այս խնդիրը զարգացել է եւ հետեւաբար պետք է ուշադրություն դարձնենք որ խնդիրը նվազի այս երեխաների թիվը պետք է փակասի եւ գույություն չունենա ոչ թե տարիների ընթացքում ավելանա ըndvorum է սա մեր բავկանին այդ երեխաների թիվը ավելացել Բնդրուամ, է խնդրում Ձեր ուշադրությունը հարավիրեք այս հարցի վրա որ շատ կարեւոր <coughs> է <coughs> մի կողմից նողներն են տանում ես կողմից չգիտես և, ինչ որ մարտիկ են կանգնած իրancs հետեւում որ այս երեխաներին շահագործում են եւ երկրորդ թիքինգ Կի ռեկորդն ասացիք 70 միլիոն դրամի ավելացել 2023 թվականին արդյոք դա բավարար է մի գրասենյակի աշխատանքները կազմակերպելու համար եւ քանի որ մենք գիտենք 2018-ից հետո և, դիմողների քաղաքացիների ծավալները մեծանում են հետեւաբար այստեղ նաեւ լավ ավելի մեծ աշխատանք կանելու կա եւ գوزի նաեւ եթե ֆինանսների ֆինանսների նախարարը գնաց պարոն նախարարը մի հանդիպում ուներ Ես ներթուղթություն եմ հանել օգտագին Գրիգորյան, խնդրում եմ ինձ ասեք, ինչ հիմնավորումով են մերժել երեք հաստիկները, որոնք անرجեստրանացել Ձեր գրասենյակը, ա Ձեր գրասենյակում աշխատելու համար, շնորհակալ Շնորհակալություն, պարոն Բակոյան, սկսեմ արձագանքից։ Ամեն դեպքում parz-ը, որ Հարկադիր աշխատակից կամ տրաֆիկինգի էլեմենտներ παrunակող դեպքեր ունենք եւ մեր գրասենյակը կոնկրետ кейսեր ունենք, որոնց նկատմամբ հսկողություն են իրականացրել, որովհետեւ շատ հաճախ այդ երեխայական տրոն մտեցումների բաց կամ փակասը իրավապահ համակարգերում, նաեւ ոստիկանության բաժնամունքերում մեզ ելել է այն իրավիճակի, որ մենք Այդ кейսը հետևում ենք բոլոր փուլերում։ Դա կլինի խնամակալության մարմինների կողմից իզրակացություն ստանալու երբ ասենք խոսքը վերաբերում է ծնողական իրավունքներից ըntուպ միջև զերտման հետ կապված հարցերին, Ի, ո, ուզում եմ ասել, որ մեր ներգրավումը ուղղակի դիմում բողոք ու ոստիկանություն գրույցն ուղարկելը չի, մենք հետևում ենք кейսին ու վարում ենք այդ кейսը, եւ շատ հաճախ նման кейսեր ունենք, ասենք որոնք տարիներով վարում ենք այդ кейսերը, այսինքն ես առումով ես վստահեցնում եմ, որ հաստատությունում կա մասնագիտացված ստորաբաժանում, շատ նվիրումով աշխատող մարդիկ, ովքեր անգամ 6-ից հետո մեր գրասենյակում հայտնված Անոթևան երեխաների կամ Անոթևան մանկահասակ երեխան ունեցող այրերի հետ անձամբ ուղեկցում են այդ բոլոր process-ներում։ Շնորհակալություն։ Եվ երկրորդ հարցի հետ կապված։ ֆինանսական պահանջի կամ բավարարվածության։ Տեսեք, իրականում Ես ներկայացրեցի ա, լրացումը, ներկայացրեցի նաև ի՞նչն է մերժվել, եւ ձեր հարցին ուղի իհ պատասխանելու համար, Լորվա մարզի ց, նոր ստորաբաժանում ստեղծելու այդ մեր նախաձեռնության դրամաբանությամբ, կառավարությունը բավարարել էր գրասենյակի վարչակալության կամ գույքի ձեռբերման գումարները կամ պահպանման ծախսերը, բայց բացի երեք հաստիկի ֆինանսավորումը, որը ասացի այդ պահին մենք ունեինք մեծ թվով թափուր հաստիք տիկներ, որով հետեւ անցումային փուլում էին գտնվում եւ կառավարության մոտ դեռ նման մտածում կա։ Բնականաբար, քանի որ մեծ համար շատ կարեւոր է տարածքային ներ, ներկայացվածությունը եւ հատկապես վերջի պատերազմական գործողությունների ժամանակ մենք ինքներս շատ լավ գիտենք այդ օրինակով, որ նույն Գեղարքունիքի մարզում, Սյունիքի մարզում մեր տարածքային ստորաբաժանման աշխատանքը արագ արձագանքման եւ փաստահավաքության հսկայական փոփոխություն է ելնել մեր աշխատանքի ում եւ նայ վ այն արժեքում, որը մենք ստեղծում ենք, եւ ես առումով ուզում եմ ասել, որ նկատի ունենալով այդ կարևորությունը մենք մեր հաստիկների կոպիտացած negացման եւ մեծ համանապակման դรามաբանությամբ մեր հաստիկներից ձևավորելու ենք միևնույն է այդ քարացվաշքային ստորաբաժանումը, բայց նայես զս ուշադրություն եմ ուզում հրավիրել, որ 2019 թվականին, երբ նույն համանման իրավիճակում Արթուրիամկների պաշտպանի համար តավուշի մարզում ստորաբաժանումը ծածվել, ծածվել, պաշտպանի աշխատակազմին հատկացվել են 3 հաստիկները պետական բյուջեի ֆինանսավորմամբ։ Սա նայ Իգիտյուն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Ղազարյան, հավացեք։ Շնորհակալություն, Տիկին Գրիգորյան, զեկույցի համար։ Մի խումբ հարցեր ունեմ, կփորձեմ հնարավորինս հագիր զեկուցել։ Մի քանի համակարգային խնդիրներ ունենք, որոնք շարունակում Եղել են շատ վատ վիճակում եւ որոշ առումով շարունակում են չլուծված լինել։ Ես ուզում եմ խոսենք փակ հաստատություններից մարդու իրավունքների մասին, փակ հաստատություններում մարդու իրավունքների մասի մասնավորապես հոգեբուժական հաստատություններում ու քրեակատարողականներում, ինչ առաջընթաց ունենք այս փահին եւ ինչ խնդիրներ են որ շարունակում են դեռեւս չլուծված լինել։ Եվ ուզում եմ որ նաեւ Ձեր գնահատականը տաք իրավապահների աշխատանքին ընտանեկան բռնության դեպքերի հետ կապված աշխատ անկերում գիտեք որ տարիներ բարձրացված շարունակ բարձրացված խնդիրը որ իրավապահները բավականաչափ սկայուն չեն ընտանեկան բռնության ենթարկված անձանց հետ աշխատելիս եւ ես քաղաքացիների կա, ցույցը ծույլտություն չունեմ հիմա պատմելու վեց այս ընթացքում մի քանի անգամ ինձ դիմել են կանեք որոնք իրավապահների կողմից այսպես ասեմ ոչ պատշաճ վերաբերմունք են առնանացել եթե կուզեք հետո ձեզ առանձին կողորդի եթե քայակածներին կամ կոնտակտներ կտամ, դուք կարող եք իրենց խնդիրներին հետևել։ Այս հարցում առաջին՝ ինչ առաջընթաց ունենք եւ ինչ խնդիրներ դեռևս չլուծված։ Այս այս կանխ արդյականի ժամանակ էլի հարցնեմ շատ շնորհակալություն հարցերի համար սկսեմ հակհաստատություններում ընդհանուր առմամբ մարդու իրավունքների պաշտպանության հետ կապված խնդիրներից գիտեք մենք որպես խոշտանգումների կանխարգելման ազգային մեխանիզմ մենք տարեկան մեր ծրագիրը ունենք հաստատությունների մշտադիտարկում իրականացնելու դրանք ներառում են ըndվորում ոչ միայն հրակատարողական հաստատությունները, հոգեբուժական, հաստատությունները, այլ շուրջօրյա խնամքի կենտրոնները, մանկատները, բայց նաև դատարանների ազատաձերկված անձանց, կալանավորված անձանց պահման խցերը, ոստիկանության, ՁՊՎ-ները եւ այլն։ Այս այս առումով պիտի եթե ընդհանուր փորձենք այսպես մեծ ապատկեր տեսնել, ինչ խնդիրներ ունենք, բնականաբար առաջին հերթին տարիների վեր առաջընթացը հարցրեցիք, ես առաջնդացի mass-ով քիչ բան ունեմ ասելու սկզբից ասեմ, դա այսպես երբերնվածություններ, որի հիմա հիմա այս պահիդրությամբ չունենք այս խնդիրը, patched այդ առումով խնդիրը լուծված է, սակայն ավելի սուր խնդիրներն արկա են առաջին հերթում հերթին ազատաձերկված անձանց պատշաճ վշկական օкնության ապահովման այ զատ արկված անձանց օրինակ հատկապես օրին կինա ազատ ձերկված կանանց ում հետ պահվում են նաև մինչև 3 տարեկան երեխաների համար պաշտպան բժշկական ու զարգացման ու ապահով երեխայի խնամքի համար պաշտպան պայմանների բացակայությամբ քրյակատարողական հաստատությունների ու ԶՊՎ-ների դեպքում նաև ֆիզիկական պայմանների այսպես շատ աղքատիկ եւ պահման պայմանների պահանջները ստանդարտները չբավարարող պայմաններն են կրթության հոբենտիկ կամ այսպես կոչված արիստագորցական կամ սոցիալական ինտեգրման ծրագրերի աղքատիկությունն է եւ մեծ իմաստով պայմանավորված mass-նագիտացված անձնակազմի բացակայությամբ կամ պակասությամբ, քչաթթությամբ սրանք երևի թե այն հիմնական խնդիրներն են որոնք ասացի հիմա մեր այս տարվա մոնիտորինգի մի քանի մոնիտորինգային այցեր ենք իրականացրել օրինակ նույն ԶՊՎների դեպքում երևեր հանած խնդիրների վերաբերյալ ը ոստիկանության հետ ունենք գրագրություն եւ իրենք հանձնարույ են հանձնարույ են եղել կոնկրետ ստանդարտավորություն, ֆիզիկական պայմանների բարելավման ու ընդդեղ ընդհացակարքերի, բայց նաեւ ոստիկանությունը աջպանի աշխատակազմից խնդրել է մասնագիտական վերապատրաստում, ինչը հիմա իրականացվում է մեր աշխատակազմի կողմից, ոստիկանության ծառայողների համար ապաճա ընդդացակարքերի ապահովման նաեւ իրավունքազգային մոտեցումների ապահովման տեսանկյունից։ Դերևս սրանք են, ա հենց այս մասով նաև նկատիում ունեցեք որ Աբովյան քրեական դատարան հիմնարկ այս տարվա ապրիլին կատարած մեր մշտադիտարկման արդյունքներով araջ կայմքը հարաբարակենք արտահերձեցույց որտեղ կկենտրոնանանք ազատաձերկման մեջ գտնվող կանանց, երեխաների, անչափահասների եւ օտարերկրացի անձանց պահման պայմանների հետ կապված խնդիրներին, փախստատություններում, բայց նաեւ ես բայդրությամ ձեզ տեղեկացնեմ, որ վերջերս Սաբովյան քրեական հիմնարկում յեղել եմ եւ տեսել եմ, որ ապրելից հետո ֆիզիկական իրավիճակի, հա, պայմանների տեսանկյունից այնտեղ վերանորոգում է իրականացվում։ Բնականաբար նաեւ որպես այսակի խնդիրներ կան լոգանքի թվի ապահովման շապաթական եւ այս առումով մեր շատ մանրամասն մեր ձեկություն կներկայացնենք։ Իրավապահ մարմինների աշխատանքը ընտանեկան բռնության դեպքերին։ Այո, սկսեմ այնտեղից, որ այո, խնդրում եմ ուղղթել նշված անձանց կամ մեզ փոխանցել իրենց թվալները, մենք ինքներս կկապնենք եւ շնորհակալություն դրա համար։ Ընդհանուր արմամբ ապատկերը այստեղ շատ առաջ չի գնացել, անկեղծ ասեմ։ Շատ առաջ չի գնացել 2017 թվականին ընդունված օրենքից հետո, որովհետև կարծում եմ օրենքի ընդունումից հետո մենք ունեցել ենք այսպես շատ կոմֆորտ իրավիճակ, որ ամեն բան օրենքում կարգավորել ենք եւ ինչ որ բաներ կարգավորել ենք, ինչ որ բան չէ, բայց ավելի պրակտիկան կգնա այդ ուղությամբ։ Ցավոք մենք ստանում ենք դիմում բողոքներ եւ նաեւ ունենք շատ ցավալի դեպքեր, երբ անձին կանայք դուժողները դիմել են ոստիկանության, բայց ունկներ նրանց շարունակում են հետ համոզել գնալ եւ հաշտվել, շարունակում են թիրախավորման առարկա դառձնել տեղեկությունները quisvel այ երրորդ անձանց հետ եւ ցավալի օրեն մի քանի դեպքեր ունենք առնվազն վերջին տարիներին կնասպանության դեպքեր երբ կանայք դիմել են ըստիկանության ծորաбаժանում իրենց համոզել էին գնալ հետ եւ իրենք գնացել ու սպանվել էին վերջով այս տխուր վիճակագրություն վիճակագրական տվյալները ունի եւ ըստիկանությունը եւ իդե վիճակագրություն ասացի սա այլ նշեմ մենք եթե դուք որևէ հարցնեք Հայաստանում ընտանիքամ ընտանեկան բռնության դեպքերի վիճակագրություն, ապա դες շատ դժվարությամբ ինչ-որ մեկը միասնական վիճակագրական տվյալներ կհայտնի, որովհետև այս միասնական վիճակագրական տվյալների կարգը հաստատվել է, սակայն ոչ էլ այս բաหา երկու տարի է արդեն անցել, որը չի գործարկվում, որը ձես որպես քաղաքականություն մշակող մարմինի տեղեկություններ կտա, թե ինչ տեսակ փոփոխություններ են անհրաժեշտ։ Այս առումով աշխատակում են քնթրահարույց պատճառներից մեկը մնալ նաեվ առաջին արձագանքող ծառայողների կողմից մասնագիտական վերապատրաստման հարցերը եւ նաեվ որպես ինստիտուցիոնալ լուծում ուզում եմ Ձեզ տեղեկացնել որ իմ մտածումն է որ եթե մենք խթանենք առավել մեծ տվով կին ոստիկանության ծառայողների ներգրավումը եւ նաեւ որոշ պետությունների փորձից ելնելով իրենց կոնկրետ վերապատրաստենք հենց ընտանիքում բռնության ընդարձտու ժողների եւ զոհերի հետ աշխատանքի համար եւ նաեւ սահմանենք կանոն որ ոստիկանությունում միայն նման դիմումների դիվատուների հետ պիտի շփվեն միայն նման գրթություն ստացած ծառայողները կարող են եական փոփոխության հասնել Իրականում խնդիրները նաև շարունակվում են թե դատախազության փ <li> <li> թե հատկապես դատարաններում, երբ չկա ռիսկի իրավիճակի զգայունությունը, ինչը մասամբ պայմանավորված է նաև դատավորների մասնագիտական կամ ֆենոմենի վերաբերյալ մասնագիտական գիտելիքների պակասով կամ բացով։ Դերևս այսքանը համեցեք։ Շնորհակալություն, մինչև հաջորդս բարձրաձայնելը հատկ ուզում եմ ընդգծել, որ նշաթը ստեփքերից մեկում կինը հենց քին իրավապահի հետ է աշխատել եւ կնոջ կողմից է خطرականության ու թիրախավորման ենթարկվել, այսինքն ըստ մակրթության կարիքը կա ավելի շատ կա, կան այդ ինչպես բանայվազյան քիչ առած զեկուցումներ գենդերազգային բյուջետավորման եւ կանանց ներգրավվածության ավելացման տեխնիկ գրիքը ես ուզում եմ նաև որ ձեր կառույցի մշտատիտարկման տեսանկյունից պատմեք թե ինչ եք արձանագրել անցնող տարվա ընթացքում հավակների արդատության կոնտեքստում որով հետապ հավաքաշապ տարի էր ինչպեսին է, է եղել հավակները հայաստանի հանրապետության հավակները ազատության ինչպեսին է եղելս եղ ծեր կառույցի գնահատականի եւ նաեւ շատ կուզենայի որ անհրադարնայի կապելության խոսքի ու բռնության կոչերի mass-ին թե գո է հենց մաթիրողի լավիճակին թե հնարավոր բարեփոխումներին որովհետեւ քիչ առաջ պարոն Թումասյանի հարցին պատասխանելիս ասում եիք որ օրենստերական կարգավորումները ըստ էության կան եւ խնդիր օրենքի մեջ չէ այլ կիրառման ես մենք միասին աշխատել ենք բեռնության կոչերը քրեականացնելու վրա եւ այդ հոտվածը կարծես թե գոյություն ունի բայց շարունակում է նաեւ հակակական Կա առաշნობթողների կողմից, հակակական Կա տվյալակատարների կողմից եւ այլ տիպի հանրային անձանց կողմից մանավանդ ոչ թե մասնավոր դեպքերի մասին եմ խոսում, այլ հանրության համար տեսանելի եւ լսելի մարդկանց կողմից բնութագրական կոչերի ու ատելության խոսքի տարածումը, այս հարցում ինչ իրավիճակ է եւ ինչ լուծումների մասին կարող ենք խոսել հիմա շնորհակալություն Շնորհակալություն հարցերի համար։ Սկսեմ Հավաքների ազատության իրավունքի իրացման տեսանկյունից, մեր հետևություններից։ Այո, Իրավան բայց տարի հավաքաշատեր այս տարին, եւ մեր հաստատությունը շապաթների վեր ամեն օրվա կտրվածքով աշխատել է 24/7 ռեժիմով ը փորձելով ցգտելով որևէ բան բաց չթողնել եւ որևէ դրվակ աչքաթող չանել, նաեւ ապահովել մարդկանց համար իրավական խորհրդատվություն べるման ենթարկված անձանց համար ոստիկանության ստորաբաժանումներում, իրականացնել մեդիա մոնիտորինգ, որը, քանի որ, որ հավաքները աննախադեպ ծավալով մեդիա լուսաբանվում էին օնլայն ռեժիմով, եւ նաեւ էտ օնլայն մոնիտորինգը մեզ համար կարևոր հետեւությունների եւ ստերի ֆիքսման համար էական նշանակություն է ունեցել եւ ես ընդհանուր հետեւությունները հետեւությունը այն է որ հավակների Աստեյության հավաքի արտոնման, հավաքի իրավունքի իրացման տեսանկյունից եղել են բավարար պայմաններ, այսինքն այսին, ես իրավակարգավորումները աշխատել են եւ ցավալիորեն մենք կարող ենք այլ մտահոգությունների մասին խոսել եւ, և, և, և առաջին հերթին ոստիկանության կոգմից որոշ դեպքերում անհամաչափ ուժի գործադրման դեպքերի մասին կարելի է խոսել եւ այս առումով մենք ամենօրյա կտրվածքով մեր մտահոգությունները ու վերհանած փաստերը իրավական լուծություններով ու առաջարկություններով ուղարկել ու ենք ոստիկանություն, ունեցել ենք ցավալի օրեն լրագրողների նկատմամբ հավակների լուսաբանող լրագրողների նկատմամբ բռնության մի քանի դեպքեր, նաև այս հավակների ըստեյցյան բնորոշիչը, ապելության կամ պարակտիիջ խոսակցությունների եւ նարատիվների ճափազանց ակտիվ ներգրավածություն ու արկայություններ, ինչը հավակների ազատության իրավունքի իրացման հան Ամար, յուրահատուկ դժվար դաշտ էր ստեղծել եւ կոնկրետ բռնության դեպքերի։ Մենք միաժամանակ նաեւ արձանագրել ենք ոստիկանության ծառայողների նկատմամբ բռնության դեպքեր, ոստիկանության իրենց մասնագիտական աշխատանքն կատարող ոստիկանության նկատմամբ սպառնալիքի դեպքեր եւ դրան հետեւողական եղել են, ինչը անընդունելի է մեր տեսանկյունից եւ սրա մասին մենք արել ենք հայտարարություններ, եւ նաեւ ամենօրյա կտրվածքով կոչ ենք արել քաղաքական ղորցիչերին, ովքեր ունեն հանրային մեծ լսարան իրենց պատասխանատվությունը զգալ եւ իրականացնել ապելության կամ պարակտիջ խոսակցության տոնայնությունը իջեցնելու համար, որով հետեւ մեր մշտադիտարկումը նաեւ այդ շափհատների ցույց է տվել, որ յուրաքանչյուր այսպես ավելի սադրող ելույթից հետո հաջորդ օրը մենք ունեցել ենք շատ ավելի շատ բռնության կամ բախման դեպքեր։ Եվ նաև ունեցել ենք ավելի շատ մեծ թվով Բերմայ ընդարկված անձինք։ Ցավալիերon երրորդ անձինք կոչված ֆենոմենը, որոնք հավակի մասնակցությամբ չներգրաված չհետա քրկրված անձինք են, ովքեր իրենց առօրյա կյանքի ելումով առընչություն կամ հայտնվում են հավակի վայրերում, նման անձանց դեպքում ունեցել ենք կոնկրետ բռնության դեպքեր են արձանագրել, եւ ես առումով նաեւ մեր դիւմների հիման վրա քրյական գործեր են հարուցվել, եւ նաեւ ապելության խոսքի տրամա բանության կամ բնության կողերի դրամաբանության մեջ ունեցել ենք կոնկրետ այլ կարծիք հայտնող անձանց կամ հանրային դերակատարների լրագրողների հասարակական գործիչների նկատմամբ թիրախավորման կոնկրետ տենդենցներ։ Թերևս էս ապելության խոսքի դուք խոսեցի կոնստրակտական կարգավորումների բացակայության մասին, ես էս առումով ճիշտ է բնության կողերը քրյականացված են, բայց վերջին տարվա անցնող տարվա ու հենցի մի վա իրավիճակը ցույց է տալիս, որ ատելության խոսքի մասին մեր պատկերացումները եւ այդ վտանգը, որը կարող է ծերել այդ ատելության խոսքը, մեր անվտանգությանը, մեր դիմադրողականությանը, որպես հասարակություն մարդու իրավունքների պաշտպանության իրացման երիաշխիկներին աննախադեպ մեծ է եւ մենք կարծես թե աչքաթող ենք անում։ Այստեղ հենց այն հարցն է, որտեղ օրենսդրական կարգավորումները անրաժեշտ են եւ ես ուզում եմ այսօրվա առիթն օգտագործել գոչանելու ձեզ օրենստիրներին իրավահավասարության ապահովման մասին նախագծի շրջանակերում կատարված աշխատանքը ապտելության խոսքի կարքավորումները կյանքի կոչելու եւ այսօր ակարքը առաջ մղելու համար եւ մի դիտարկում եւս ուզում եմ որևէեր իմ խոսքը ապտելության խոսքի կարքավորման վերաբերյալ որևէ ձևով չնկալվի որպես քրյականացման առաջարկություն որովհետեւ էստեղ աշատ ավելի կոմպլեքս հակարակ ես չեմ հավատում դրա քրյականացման խնդրումների լուծումներին դրանք կայուն չեն երկարաժամկետ չեն սակայն ադմինիստրատիվ սանկցիաները տեսալոսական մեդիայի մասին օրենքի եւ դրա պահանջների իրականացման մասով կարգախորումները որովհետեւ մեդիան մեր երկրում եւ հատկապես հերոստատեսությունը ամենամեծ տեղեկատվության աղբյուրն է այս կարգախորումները կարող են օգնել դա իհարկե մեդիագրագիտության ու այս մեդիագրագիտության կարողությունների զարգացումը եւ ինտեգրումը քրթության համակարգերում ոչ ֆորմալ համագարկերում եւ իրազեկումները։ Բայց նկատի ունենալով որ падգամավորների արխիվ եմ ելույթ ունենում, ուզում եմ ասել, որ դուք որպես ղեկավարական գործիչներ շատ մեծ փոփոխություններ կարող եք ^{*} վեր առանձնական օրինակներով եւ ես ձեզել եմ կոչանում օգտվել այդ ձեր հեղինակությունից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, համեցեք շնորհակալություն դեկին գրիգորյան դեկին հարությունյանի զեկույցի ժամանակ նշված հարցից որը որ պետք է ասեմ հոսրոցեցինք սակայն քանի որ խոս գնաց դատապարտյալների իրավունքներից եւ ես մեկ անգամ հարկեմ համարում նշել նաեւ ց ու տեղեկացված լինել որ հոկտեմբերյանի արմավիրի մարզի քրյա կատարողական հիմնարկում նաեւ հրաստանի քրյա կատարողական հիմնարկում կա ջրի խնդիր արմավիրի մարզի քրյա կատարողականում նաև ասեմ որ ես ինչքան գիտեմ եթե չեմ սխալվում մարտուիրավունքների պաշտպանի գրասենյակի կողմից նախաձեռնությամբ չէ հիմնարկը ստեղծվել եւ անհասկանալի պատճառներով ջրի հետ կապված հարցը մինչ այսօր լույսված չգիտեմ որ կոմունիկացիա չեն քաշել հիմնարկը կառուցելուց նախ ուզենայի հասկանալ ո՞նց ա եղել ու՞տենց ա եղել երկրորդն էլ կխնդրեի ձեզ որ դուք ել հետևողական լինեք նախ արմավիրի մարզի կոմունիկացիայի հարցը լույսվի իսկ Հայաստանում գիտեմ որ կոմունիկացիան այնքան հին է որ э- դալի դժվաց խնդիրներն է դրա այդ կապածա որ գողուիները երևի ժան գտած են տենց դից խնդիրները առաջանում շնորհակալություն Շնորհակալություն հարցերի համար։ Ես ձեզ ներածնեմ Արմավիրի պայմանների մասով, այնտեղ խնդիր ունենք ոչ մենեջերի նայե ոթափողության ապահովման, եւ նկատի ունենալով բնակլիմայական առանձնահատկությունները գտնվելու վայրի Ամարվա Եվգարնան ամիսներին ծայրահեղ անտանելի պայմաններ են ստեղծվում։ Տեղեկացված ենք նաեւ որ պատասխանատու նախարարությունը միջոցներ է ձեռնարկել ոթափողության համակարգի ներդման ապահովման առումով։ Այս բիդրությամբ խնդիրը դեռ լուծված չէ, եւ դրա մասին նաև վկայում են մեր աշտապ արձագանքման դեպքերով երբ մենք արմավիրում ենք լինում կամ մշտադիտարկման այցերի ընթացքում ուզում եմ նաև դեպքացնել որ մանդատի բերումով, գրեթե էլ ոչ օր չկա, որ որևէ քրյակատարողական հիմնարկում, կապչունի հացադուլի հայտարարման կամ ինքնավարության հակում ունեցող անձանց վերա masasով արագ արձագանքում ու այդ չկազմակերպենք, եւ ես առումով այո տեղեկացված ենք ու հետևողական ենք լինելու այդ պարտավորությունները կառավարության կողմից կատարելու առումով եւ parb beraber arritner-ը կօգտագործենք նայв ձեզ ներկայացնելու մեր կարծիքը։ Ինչ վերաբերում է Հայաստան քրյակատարողական հիմնարկին, մենք նաեւ տեղեկացված վ կառավարության ծրագրից որ դա Փակման յենթակայակրիակատարողական հիմնարկը եթե է սայդրությամ դեռ չի փակվել, միգուցե սխալվեմ արդեն փակվել է եւ դուք նշեցի կարմավիր քրյակատարողական հիմնարկում այո երկու քրյակատարողական կողშე եւ հռաստանը պիտի փակվեն, կարծեմ թե արդեն փակվել են Ինչ վերաբերում է Արմավիրի ստեղծման նախաձեռնության տեսանկյունից, նախորդի տարիներին դեռևս միջև ստեղծման, իսկ դա շահգործման է հանձնել ամբողջությամբ 2015 թվականին, եղել է ģեր բնակեցվածության խնդիր ու vat պայմանների խնդիր, որոնք հնարավոր չի եղել ապահովել գործնականում եղած շենքերի պայմաններում, դրա համար նաև ապշպանի առաջարկություններն են ժամանակին եղել ստեղծել Մարթուրիամունքների բավարար պայմաններ ապահովող քրյակատար ական հաստատություն։ Մենք նաև տեղեկացված ենք, որ կառավարության կողմից նոր քրիա կատարողական հիմնարկ է նախագծվում Երեբունիում, եւ այս խնդիրը պետք է լուծի նաեւ բավականին մեծ թվով Պահպող անձանց պահման պայմանները։ Շնորհակալություն։ Պարոն Թոմասյան, հարցնե՞ք։ Համեցեք։ Ճիշտնասած հարցս ես պատրաստում եյ ուղղել սոցիալական ղեկարին, բայց առիթը բաց չթողնելով, քանի որ անդիպացենք ու երևի ոչ թե որպես հարց, այլ որպես առաջարկ, տեսեք։ ը խոսեցիք Երեխայի լավ, լավագույն շահի մասին։ Մենք ունենք մանկատներ եւ ունենք ցավոք սրտի բազմաթիվ երեխաներ մանկատներում եւ ունենք բազմաթիվ խաղացողներ, որոնք ցանկություն ունեն այն ինտեգրել երեխաների։ Բայց ինչքան որ իմ ուսումնասիրությունները ցույց տվեցին, դա շատ երկար, բարդ process է բյուրոկրատական գործընթացներով<li>Արդյոք կան ինչ-որ գաղափարներ, ինչ-որ առաջարկներ, որ թեգելման process-ը մի փոքր հեշտացնելու այդ կապված դառաջի դա հարցը, եւ երկրորդը։ Ցավոք սրտի կրկին ունենք բազմաթիվ բաշխման բաժան բաշանությունների դերքեր եւ ամենաշատը այդ process-ներից տուժում են երախաները։ նաասնավոր պես մանկահասակ և նման նման պրոցեսներին հաջորդում են արդեն երեխաների խնամակալության, ծնողների տեսաչության, երեխայի դիշերակացի եւ այլալ հարցեր, ինչ որ դիզարմոնսից տրված է համանգի կազմակերպարներին, որպես դիժ քորոշում հայտնող մարմին, հա, Երևանի քաղաքական ժողովրդարի ղեկավարներին եւ մարզերում համանգի ղեկավարներին։ Եվ 90% ավել դեպքերում դատարանը դատավորը վճurchայացնելիս հիմնվում է հենց ղարշական ղեկավարի տված դիրքորոշմանը, ինչ որ կրկին ինձ համար զարմանալի է, որովհետև ղարշական շրջանի ղեկավարը, այլ իրավապահ մարմին չէ, դատավոր չէ, ընդամենը ուսումնասիրությունների artigo-ում, տնայիցի artigo-ում, դրսից անվճար ներգրաված հոգեբանների yezrakatsyan artigo-ում տալիս է դե շхороշում ինչպես եկ վերաբերվում այս հարցին ես այս հարցը կարծեմ թե երբես մեկ անգամ հիշացրել եմ նախկինում արդյոք կարիք չկա ներգրավել պրոֆեսիոնալ հոկեբանների վճարել նման ծառայությունների դիմաց եւ կատարել ավելի ոնց ասեմ ավելի արդյունավետ ուսումնասիրություններ, ոչ թե սույն եզրակացությունները դատարանին ուղարկել է, որի հիմն առայել որ մի քորոշում եմ այնից ասում եմ որ հենց երեխաների լավագույն շահի զբախում են որ ավելի շատ ավելի լուրջ մտածում ցուսաբերվի նման խնդիրներին շնորհակալություն Շնորհակալություն հարցերի համար սկսենք որ թե գերման գործընթացի հետ կապված այո Հայաստանում կան մանկատներ շուրջյوريا խնամքի հաստատություններ որտեղ կան առանց ցնողական խնամքի մնացած երեխաներ Որթեգման գործընթացը ուզում եմ նաև տեղեկացնել որ Ինքը գործընթացը որպես այդտեղից բոլոր երկրներում նման գործընթացներ կամ մտեցումներ ունեցող երկրներում ը զավալուն բարդ երկարատև գործընթաց է եւ բացատրեմ ինչու առաջին բացատրությունը երեխայի լավագույն շահի ապահովումն է այն երեխայի որ պիտի նոր ընտանիք գնա եւ, և այն ընտանիքի որը պիտի ընդունի այդ նոր երեխային այսինքն այստեղ մեր մտածումները չեն հանգում որևէ կերպով գործընթացների բարձացմանը հակառակը մենք կարծում ենք որ այստեղ պետք է հսկողության վերահսկողության մարմինների աշխատանքը շատ ավելի ուժեղացվի եւ իրականում ապահովի երեխային լավ երեխայի լավագույն շահի իրականացումը։ Մենք տեղեկացված ենք, որ որթեգերման որ, գործընթացի վերաբերյալ Կարգի վերաբերյալ փոփոխությունների նախաձեռնություններ կան, ապա տեվական ժամանակի դրանք դեռևս չեն հաստատվել, բայց նաև մեր տարեկան զեկույցներում մենք սա համարել ենք քննի ու կարծել ենք ու առաջարկել ենք մենք ներկայացուցիչել ունենք նման այդ արկի շուտապույտ հաստատման տեսանկյունից, որտեղ արկի փոփոխությունները հիմնված են պրակտիկայի քննիերի հաստիագրման նպատակին ամսական լուծությունները եւ հատկապես հոգեբարձական ու խնամակալության մարմինների աշխատանքի տեսանկյունից եթե դուք տեսնեք մեր տարեկան զեկույցները 21 թվականի 20 թվականի, ապա այնտեղ կգտնեք որ մեզ համար ինստիտուցիոնալ չլուծված խնդիր է այս խնամակալ հոգեբարձական եւ խնամակալության մարմինների գործունեությունը եւ դրա ռակը Եվ դրա ազդեցությունը երեխայի լավագույն շահի ապահովման տեսանկյունից դուք իրավապահ նշեցիք, որ ըստեղ հանձնաժողովները գործում են համագի ռեկովարի այսպես համ համանք, համայնքապետանի շրջանակներում եւ համայնքի ռեկովարը ըստեյություն ըստեյության վարչական акты կամ եզրակացություն տվող մարմինն է, բայց այն հենվում է այս հանձնաժողովի աշխատանքի վրա եւ որը աշխատում է անվճար հիմունքներով եւ շատ հաճախ ներառում է համայնքային ծառայողների, որոնք իրենց աշխատանքից զատ թույլ տվեք ասել зерքի հետ նաև նման հարցերով են զբաղվում տարիների վեր չստանալով մասնագիտական կրթություն, չստանալով նոր մարտահրավերների կամ մեթոդիկաների վերաբերյալ նոր կրթություն եւ զբաղվում են ասպես աչքաչափով նման եզրակացություններ՝ մեր դյում բողոքների ուսունասիրությունը ու անհատական кейսերը, որոնք մենք տանում ենք, հսկում ենք, ցույց է տալիս, որ շատ հաճախ այս մարմինների իեզրակացությունները շատ ավելի մեծ խնդիրներ են ստեղծում գործնականում, քան ինչ որ հարց են լույսում, եւ սա մենք բարձրացրել ենք որպես խնդիր, թե անչափաստների արդարացան խորհրդի իգոսնության շրջանակներում, եւ թե մեր տարեկան զեկույցներում եւ որպես ՄԱԿ-ի երեխա իրավունքների պաշտպանության կոնվենցիայի ազգային մարմին, մշտապես այս հարցը բարձրացրել ենք եւ կարծում եմ, որ լավ կլինի առաջատանքի եւ սոցիալական հարցերի նախարարից հարցնել թե ինչ պլաններ կան էս ուղությամբ ինչպես շտկել իրավիճակը շնորհակալություն